Հոդված 3 ակումբի ներքին խոհանոցում այսօր հյուրընկալել ենք Սևանի Գոհարին։ Հա, վայ։ Ինձ դուր է գալիս այդ տարբերակը։ Այո, իսկ ավելի մանրամասն Սևանի Բոհեմ սրճարանի արվեստանոցի հիմնադիր։ Նկարչուհի։ Էլիչ։ Ես շատ իմ ամենասիրելի ոնց որ դերը այս կյանքում է Սևան երիտասարդական ակումբի նաև հիմնադիր, հիմա նախագահ, այդպես լիքը մանր բաներ։ Ընթացքում իմանանք այդ մանր բաները։ Շնորհակալ եմ Գոհար ջան մեզ մոտ գալու համար եւ շնորհակալ եմ պատրաստակամության համար ներքին խոհանոցի մտքերով մեզ այդ կիսվելու համար, բայց մինչև անցնել դրան հասկանանք ինչ ենք պատրաստելու։ Ես արդեն եմ տեսնում, արդեն որ կարող է։ Քանի որ մի քիչ պետք էր տարածաշրջանը ներկայացնել, ու ես օրինակ ինչ էի խորհուրդ տալիս մեր մոտ օրինակ այցելած զբոսաշրջիկին։ Գուշակ եմ։ Ոնց որ այո ձուկ։ Սևանի ջրով։ Այո, Սևանի ջրով, Սևանի ձուկ, բայց այսօր այսպես չձգոտվելու համար եւ թողենք ձուկը Սևանյան պայմաններում եւ այո, օդի մեջ վայելելու։ Ու Սևանի ձուկը պետք է Սևանում։ Այո, հա, անցա հաջորդ ոնց էր տարբերակին, որը ավելի անմեղ, ավելի այսպես հա բնասեր։ Հա, եւ տենց էլի Գավառյան մեր հա տարածաշրջանի մշակույթը գրող Արիշտան է։ Ու միշտ երբ որ օրինակ զբոսաշրջիկներին եմ ներկայացնում, ասում են այդ ինչ հա, ասում եմ դե ոնց որ հայկական սպագետի է, բայց լրիվ հենդմեյդ սպագետի է իրականում։ Իր մեջ հոգի է դրված, կյանք է դրված, այդ ինչ որ հավես բան կա իր մեջ դրված։ Որպեսզի տենց Արիշտան շատ մենակ չմնա եւ մենք այտենց շատ շոքերին շատ ծանրաբերված բաներ չուտենք, շատ ամենապարզ կոչվում հայկական բրդու ճախցան։ Մեզ պետք է լոլիկը, պանիրը, լավաշը եւ կանաչ։ Երևի սկսեք աղցանը պատրաստել, հետո գնանք գազուջախնով եւ Արիշտան կպատրաստենք։ Մենք ինչ որ տարա ունենք, որի մեջ պիտի լցնենք լոլիկին եւ որ կտրատենք։ Թեյի մասին հատուկ։ Հա, ոչ հեռավոր, բայց սիրելի Սևանից։ Այո, ես ինչ պատրաստում եմ, մեկ մամաս շատ անեղվում, որ ես ինչ պատրաստում եմ, այդ իրան ավելացնում եմ, բայց ես միշտ ավելացնում եմ այսպես Սևան թեյն է, 10 խոտաբույսերի խառնուրդ է, բայց մի հատ տենց բան ունի, մի հատ հոտ ունի, Սևանի հոտն է, այո, իրան պիտի, եթե Սևանյան ինչ-որ մի բան ենք պատրաստում, պիտի մի քիչ Սևանյան, հա։ Տենց փոքրիկ քառակուսիկներով կտրատենք լոլիկին, որ կարողանանք հետո ուտելուց հարմար լինի այդ չափերի։ Որ կյանքը ո՞նց է Սևանում։ Իմ համար միշտ հրաշալի, մարդիկ կան բողոքում են, ասում են ինչ-որ բաներ չկա, բայց մտածում եմ ամեն տեղ ինչ-որ մի բան վստահ կա, մի բան չկա, այնպես որ պիտի ոնց որ կամ փորձես, եթե կարող ես փորձես ինչ-որ գտնես այդ ինչը չկար գտնես ավելացնես, եթե չես կարող վայելի, հա, այո։ Չկա ավելացնում, քանի տարի արդեն Բոհեմը։ Բոհեմը հեսա կդառնա 4 տարեկան։ Մի քիչ անցած տարին կիսատ ենք ապրել, բայց ոնց որ անցած տարի բոլորն են կիսատ ապրել, չենք նեղվում այդ փաստից։ Հայա։ Բայց այո, մենք 4 տարի արդեն որոշակի գույն ենք տալիս մեր քաղաքին։ Որ պիտի փաստենք, չէ՞, որ Սևանում ամեն դեպքում կոնսերվատիվ մտածողություն կա, այսինքն ոչ միայն Սևանում, այլ նաև Մարսերում։ Եվ նման միջավայրում ստեղծել մի միջավայր, որը իր մոտեցման ձևով, գույներով նաև պայծառ է, ուրիշ է։ Այդ կոնտրաստային իրավիճակում ինչպես սկսեցիք, ինչպես այդ քայլը եղավ սկզբի։ Սևանը այդ առումով մեր մարզի շատ հաճախ ասում են Սևանին Գեղարքունիքի Եվրոպա։ Մենք որ տարբեր սեմինարների են գնում, ասում են, եկան այս Գեղարքունիքի եվրոպացիները եկան։ Մի քիչ կարծում եմ այդտեղի բնակչության ռուսական այդ բնակչության հաշվին է նաև եղել այդ մտածողության տարբերությունը։ Մի հատ փոքրիկ լոլիկ էլ փորձենք իրանց հետ։ Բայց ամեն դեպքում այդ ամենի կողքին կան մարդիկ, ովքեր չեն ուզում գնալ ուրիշ տեղ, որտեղ ոչ կոնսերվատիվ են մտածում կամ շատ ավելի լուսավոր ու պարզ բաներ կան, համ ուզում են մնալ իրենց տանը
Եվ համ ուզում են ապրել այնպես, ինչպես իրենք ուզում են։ Ու տենց ունենք իրականում լավ երիտասարդներ ունենք, ովքեր այդ մտածողությունը ունեն եւ ավելի շատ սիրում են կանաչին բերենք, սկսենք կանաչին կտրատել։ Ովքեր սիրում են իրենց միջավայրը իրենք ստեղծել, այսինքն ոչ թե տեսնեն թե ինչ են իրենց թելադրում, ոնց ապրել, այլ ապրել այնպես, ինչպես իրենց համար հարմար է, ստեղծել պայմաններ այդ հարմարավետության համար։ Այդ դրանցից մեկը ես եմ, դրանցից շատերը իմ ընկերներն են, այսինքն մարդիկ, ովքեր չեն նայում ինչա ընդունված տարածքում, գիտեն, որ վատ բան չեն անում, որ խնդիր կբերի, որ կվնասի այդ կոնսերվատիվությանը շատ, դրա համար իրականում հաջողում են։ Հիմա շատ ավելի ուրիշ պրոյեկտներ կան, շատ հետաքրքիր նախաձեռնություններ կան, որ ես մտածում եմ մեկ-մեկ նաև դա բոհեմի ալիքներ, որ մարդիկ տեսան, որ իրական հնարավոր է, պետք չի տենց մտածել, որ այս Սևանա որովհետև բոհեմը լինելով հանրային արվեստանոց, նաև հավաքատեղի երիտասարդների համար նաև բիզնես է։ Այո։ Ունի բիզնես մտածողություն նաև եւ բիզնեսը զրո ներդրման։ Այսինքն հնարավոր է մինիմալ առանց ներդրման սկսել բիզնես նախագիծ։ Մի քիչ կուզեմ, որ սրա մասին խոսենք, հատկապես այն երիտասարդների համար, որոնք հիմա մեզ հետևում են եւ ապրում են մարզերում եւ ասում են, հա, մեր մարզում ոչինչ չկա անելու, ինչպես գեներացնեն կարիքը եւ ինչպես ստեղծեն այդ հարթակը, որը եւ կարող է եկամուտ բերել եւ նաեւ սոցիալական որևէ խնդիր լուծի, որովհետեւ թեյարանն էլ եթե չեմ սխալվում սոցիալական ծառայությունը։ Ինքը հիմնված է հասարակական կազմակերպության կողմից։ Մենք մի հատ երիտասարդների խումբ ենք եղել, որ 13 տարի առաջ, օրինակ ես մտածել եմ, որ ուզում եմ ապրեմ մեր քաղաքում, իմ ընկերներս մտածել են, որ ուզում են ապրեն մեր քաղաքում, ուզում են լավ բան անել։ Լսենք, հերիքա։ Ահա։ Սկսել ենք միասին ինչ-որ բաներ անելու, չպլանավորված, չկազմակերպված, պարզապես ունեցել ենք լավ ցանկություն, մեր ժամանակը լավ անցկացնելու, mēs ինչ-որ խառնելու հարմարանք ունենք։ Երկու գտար ունենք, կամ երկու պատորական, փորձել ենք անել մի բան, որը մեր ժամանցը օրը դարձնելու է այնպիսին, ինչպիսին մենք կուզեինք։ Ու այդ ընթացքին, այդ ճանապարհին մեզ միացել են այն մարդիկ, ովքեր կիսել են այդ գաղափարը։ Մենք դառել ենք բավականին մեծ թիմ։ Հետո այդ թիմը հասկացել է, որ ինքը բավական արդեն հզոր է, ունի որոշակի ազդեցություն տարբեր քաղաքականությունների մեջ։ Ահա։ Սկսել է արդեն ավելի բարձր բաներից մտածել, այսինքն մենք շատ կենցաղային մակարդակի մի բանից սկսել ենք, հետ վերադարձնենք ծաղկաման։ Ու հետո դարձել ենք շատ ավելի, այսպես քաղաքականություն թելադրող կառույց։ Ուզում եմ ասեմ, այն բոլոր մարդիկ, ովքեր մի բանից նեղվում են, ինչ-որ մի բան իրաց դուրս չի գալիս, ու գիտեն, որ իրենք կարող են այդ իրավիճակը գոնե 5 հոգու մակարդակով փոխել, այդ նշանակում է, որ եթե իրենք դա չեն անում, իրենք ամենամեծ մեղավորն են այդ խնդիրի, որը դեռ առկա է։ Բանաձևը մոտավորապես հետևյալն է, նախ գտնել մարզում համայնքում քեզ պես մտածող մարդ։ 3 հոգի։ Այդ կրիտիկական մեծ զանգվածը։ Մենք մեր կազմակերպությունը հիմնելուց 3 աղջիկներ ենք եղել, 3 աղջիկներ, իդեպ ասում էին, դուք շատ շուտով չեք կարողանալու առաջ գնալ, որտեվ աղջիկները դժվար են իրար հետ լեզու գտնում, չգիտեմ, չորտած կարծատիպեր կար։ Բայց բացարձակ ոչ մի բան տեղի չունեցա, ամեն ինչ շատ սահուն եղավ եւ մենք մեծացանք, այո, հա։ Բոհեմը, Սևան միջազգային երաժշտական փառատոնը, հիմա մի հատ ուրիշ ավելի տենց մշակութային դպրոցի կրթության ծրագիր ունենք, այսինքն ուլիքը երևի մոտ 100-ի ձգտող ծրագրեր, որ արվեց այդ մի օր այդ 3-ից մտքով մի հատ գաղափար անցնելուց հետո։ Մենք կտրտեցինք, ձեթ մի քիչ համեմենք։ Եվ չորահացը ամենավերջում ենք հավերացնում։ Հա, այդ արդեն երևի ավելի շուտ մատուցելուց, ահա։ Հա, որ չթրջենք։ Սևանի համը հոտը։ Սևանի համը։
Էսի դեպ տենց մեր հայտնի իրականում բույսերից են այդ ուրց, դաղց, նանա, մայրամուխոտ, Իվան թեյ, կալենդուլա, հանթարամ, տենց շատ տարբեր։ Շատ անծանոթ է ինձ։ Վաղենակ հայերեն։ Քերիչով ենք ասվածում։ Այո։ Այս պետք է քերիչ։ Մի քիչ պանիր։ Երևի մի հատված։ Կար բոհեմում նաև երիտասարդական կրթության եւ ոչ միայն երիտասարդների, երեխաների կրթության բազմաթիվ նախագծեր ունենք երկու բառով։ Իրականում ուր եք հասել։ Մենք հասկացել ենք, որ մեր բոլոր խնդիրների պատճառը այդ կրթությունն է եւ մի հատ կրթության տեսակ, որը ամենաանտեսվածն է։ Եթե նայենք մեր դպրոցներում, օրինակ, մշակութային կրթությունը այդ համարում են ֆակուլտատիվ առարկայի նման մի բան, այսինքն, եթե դու օրինակ մաթեմատիկայից չհասցրած ժամեր ունեք, կարելի է օրինակ կերպարվեստի ժամերը տրամադրել մաթեմատիկային, որպեսզի երեխան մեծանա տրամաբանող, բայց մոռանում ենք, որ ամեն ինչի հիմքում են շատ տարրական մշակույթներ են դրված, այսինքն ամեն ինչ անելիս, բիզնես անելիս պետք է հասկանալ բիզնես մշակույթ, այսինքն շատ տարրական գիտելիքներ մենք սկսած դպրոցից չենք ստանում, չգիտեմ, մի քիչ գուցե ծրագրի խնդիր կա, ծրագրային ճիշտ հագեցվածության, բայց այդ երեխաները դպրոցներում մնում են անմշակույթ։ Դրա համար մենք մի հատ տենց հետաքրքիր գաղափար ունեցանք ու հիմա ուզում ենք այդ գաղափարը վերածել դպրոցի։ Արտիստ վարպետաց դասեր ենք, շարք ենք սկսել ու ինչա ինքը իրանից ներկայացնում, որպեսզի մի քիչ ժամանակի պուլսն էլ կարողանանք պահել, այն երիտասարդներին, ովքեր օրինակ սովորում են Թերլեմեզյանում, դեռ ուսանող են, բայց իրանց ոգևորության պիկն է, հա, ոնց որ գագաթնակետն է, այդ իրենց ուսման ընթացքում իրենք մշակում են հետաքրքիր ծրագրեր, օրինակ ես էլ եմ հիշում, երբ որ ուսանող էի, շատ ավելի ինտուզիազմով լի էի, շատ ավելի հավես բաներ էի անում, շատ ավելի ուժեղ էի աշխարհը փոխում։ Հետո հա, երբ որ տենց մի քիչ վատ փորձառություններ ես կուտակում, շատ տենց տհաճ մարդ ես դառնում։ Իսկ այդ ընթացքում, երբ որ դու դեռ ուսանող ես, այսպես աշխարհը փոխելու այդ ձգտումը ավելի մեծ է։ Ու իրենք իրենց այդ աշխարհը փոխելու ձգտումով միասին նստում ենք, մշակում ենք դասեր, պլաններ, օրինակ ամեն վարպետաց դասին ինչ տանք, որպեսզի այդ երեխան երբ որ այդտեղից գնա, մի բանով ավելի հարստացած դուրս գա ու փորձում ենք այդ ծրագիրը մշակել այդ կոնցեպտով։ Ամեն անգամ կամ ինչ որ կավագործության դաս կամ նկարչության դաս փորձում ենք համեմել այդ աշխարհընկալման ինչ որ երեխեքին նոր գիտելիքներ, գործիքներ տալով, այսինքն իրանք այդտեղից ամեն անգամ դուրս գալուց աշխարհին մի հատ նոր պատուհան են բացահայտում։ Ու հիմա այդ ամեն ինչը փորձում ենք դարձնել դպրոցի մակարդակի մի բան, այսինքն ծրագրով, հատուկ կուրսով, հա, երբ որ դու ավարտես, այդ պահին մի քիչ ավելի լավ ստեղծագործ երեխա լինես այդ պահի դրությամբ։ Ես շփվում եմ շատ տարբեր տարիքի երեխաների հետ, բայց շփվում եմ ընտրված երեխաների հետ, ովքեր գալիս են արվեստի դպրոց, դասավանդում եմ արվեստի դպրոցում նաև, ովքեր գալիս են արվեստի դպրոց։ Ու ամեն անգամ երբ խոսում եմ տարբեր շրջապատներում, ասում եմ, նենց հրաշալի են այս երեխեքը, ուղղակի ոսկիներ են, ասում են, բայց բանը, մոտի հանրակրթական դպրոց պարզապես։ Հետո 2 տարի առաջ մի հատ ծրագիր ունեի հանրակրթական դպրոցներում շրջելու, հասկացա, որ այդ երեխեքը այ հենց դրա պակասից է, որ այդ որակն ունեն։ Այն երեխեքը, ովքեր գալիս են արվեստի դպրոց, արդեն ընտրած նախասիրություններով շատ ուրիշ մարդիկ են։ Ես կերազեի մեր երկիրը բաղկացած լիներ, օրինակ իմ աշակերտների նման որակով մարդկանցից։ Շատ ամեն հարցում չսպառող, ստեղծագործող, այսինքն արարող տեսակով։ Այս տեսակը, եթե պետք է մշակույթը գնա նաև դպրոց, կամ այնպես անենք, որ բոլորը գան արվեստի դպրոց։ Ես կարծում եմ մշակույթը պիտի գնա դպրոց, որովհետև իրենք դրա կարիքը ունեն։ Եվ եթե մեր այդ բալանսը ուղղակի փոխել, այսինքն ավելանան ստեղծագործողները, մի քիչ նվազեն սպառողները, իրենք էլ են պետք,
այդ բալանսը եթե փոխենք, մեր երկրում որակ կփոխվի։ Հենց դրան էլ ուղղված է այն իդեան, որ պիտի մշակույթի դպրոց առաջարկում են գնան գազոջախի մոտ։ Այո։ Որպեսզի արիշտան պատրաստենք, այնտեղ կշարունակենք զրույցը, հետո կվերադառնանք եւ կվերջնականացնենք աղցանը եւ կփորձենք։ Այո։ Գնացինք։ Լսնենք։ Այո։ Ինձ ինչը պատարագախ կամ գտա։ Եթե մի հատ պատարագախ ունենք, շատ ավելի լավ։ Որ բռնել կարողանանք։ Քեզ երկարավոտիկներին։ Այո։ Օ, չէ, ես լավ տաղանդավոր լցնող չեմ։ Ոչինչ։ Չփախնեք, խնդրում եմ, չփախնեք։ Շատ երկարավոտիկներ մնացին։ Աղցան։ Հա։ Միանգամից ափսեի մեջ լցնենք։ Մտածում եմ, որ քիչ այո։ Օրեհանիկ ունենք, չէ՞։ Հա։ Քանի որ արիշտան հացա տեղով, մենք այս լավաշիկներին էլ որ դնենք աղցանի հետ։ Շատ սիրուն։ Բահամա։ Հսով էլ համավաս։ Հայկական սպագետի։ Կապրենք։ Քիչ ուտելն է դժվար, բայց։ Հա, երկար թողեցինք։ Խոսքեր չկան։ Հա։ Աչքան համար։ Կայսա։ Իսկ դու։ Սիրո։ Ամենակում անձավուցիկը պատրաստ։ Այո։ Այս տանիմ սիրելին։ Ամնա չէ։ Վախում էի, որ մի բան են չի լինի, բայց ոնց որ թե է։ Կարճան շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Ներքին խոհանոց գալու, կիսվելու մտքերով եւ շնորհակալ եմ նաեւ բոլոր այն նախագծերի համար, այն փոփոխությունների համար, որ մարզում դու անձամբ, բոհեմը եւ բոլոր այն նախագծերը եւ ծրագրերը, որ անում եք եւ այն փոփոխությունները, որ բերում եք մարզի համար, ես վստահ եմ, որ մենք նաեւ դրանով ենք ուժեղ։ Այո։ Եվ այդ ապակենտրոնացումը եւ միաժամանակ զարգացումը նաեւ այն ուղին է, որ մենք պիտի բռնենք։ Վստահ։ Շնորհակալ եմ դրան մի մասը լինելու համար եւ շնորհակալ եմ այդ ամբողջ ներդրման եւ էներգիայի համար։ Եվ մենք կհանդիպենք մի օր Բոհեմում։ Ես սպասում եմ։ Փորձեցի այսօր ոնց որ փորձաշրջան լավ անցավ։ Փորձաշրջան անցավ։ Կհանդիպենք ուրեմն Բոհեմում։ Շատ հաճելի էր։ Շնորհակալ եմ մեզ հետևելու համար, հետևեք հոդված 3-ի Facebook-ի էջին, այստեղ մենք բարբերաբար հրապարակում ենք երկին խոհանոցից մտքեր։